Երբևէ մտածել եք ինչ կլինի, եթե որևէ սուպերհերոս գա Հայաստան ու այստեղ սկսի ապրել, կամ ինչպես հայերը կընդունեն Darth Vader-ին, կվռնդեն կամ գուցե հյուրասիրություն կազմակերպեն ու սկսեն հետը Յարխուշտա պարել։ Այս ամենը շատ լավ պատկերացրել ու կտավին է տվել Սեդրակ Վեյկոդնին, ում անհատական ցուցահանդեսի բացումը եղավ Art Kvartal-ում։ Նկարչի նկարներում կտեսնեք հայաստանյան մտածելակերպ իր բոլոր գույներով։ Սուպերհերոսներ նկարելու գաղափարը առաջացել է 2017 թվականին, երբ բարձր դարձել, որ երկրի նախագահը դառնալու է վարչապետ։ Ես ինձ հարց ցակեց, հիմա ինչ ոնց ապրենք, ինչ պետք է անենք։ Դու հասկանում ես, որ դու անձամբ այդ ուժը չունես, որ ինչ-որ բան երկրը փոխես, կամ էլ նկարչես, հիմա ինչ մտնես այդ ամեն ինչի մեջ, դու հասկանում ես, որ քեզ սուպերհերոս է պետք, որը պետք է գաս երկիրը փոխի, փրկի։ Ուտած սկսեցի մտածել, միտք ծակեց, հետաքրքիր է ինչ կլինի, եթե ինչ-որ մի սուպերհերոս գա ու Հայաստանում սկսի ապրել, բնակվել, հասարակ մարդու նման, հետո ինչ կկատարվի։ Սեդրակը կինոնկարիչ է եւ չնայած արդեն 3 տարի միայն կտավի վրա է նկարում, սակայն մասնագիտության շատ տարեր երևում են նկարների մեջ։ Սեդրակի նկարներում գերակշռում են սուպերհերոսները, բայց քիչ չէ նաեւ չարագործ Դարթ Վեյդերի կերպարը։ Նկարիչը ասում է, քաղաքական գործիչները հենց Դարթ Վեյդերներ են։ Հիմա շատ անգամ լինում է, չէ, պոլիտիկա գալիս է, հոսկատալիլիքը բաներ բան, բայց պասությունքը Դարթ Վեյդերը է։ Ուղղակի մարդիկ այդ խոստումները հետևից իրան չեմ նկատում։ Լուսանկարիչ Ալեկ Բայանդուրյանն է վազգանին այնքան է հավանել Սեդրակի աշխատանքները, որ վերջինիս մասին վավերագրական ֆիլմ է պատրաստում։ Ինքը չի կաշկանդում, առաջինը Սեդրակի մոտ է եղել, ինքը կարող է գնա պատերազ, հետո գա, հետո նկարի ցայլ աղջիկներ, հետո քաղաք նկարի, հետո սուպերհերոսներ, այնպես չի որ հետո աբստրակտ նկար ինչ-որ նկարի, իրա մոտ այդ խնդիրը չկա, որ ինքը մի ոչի մեջ աշխատում է ու այդ ոչին հավատարիմ է ու այդ ոչից դուրս չի գալի ու այդպես սիստեմատիկ բանում է, այդ իրա մոտ իր անհատականության մեջ ինձ դուր է գալիս, այն նամանալով որ ինքն է կինոնկարիչը, ինքը դա ավելի է բացում, այսինքն ինքը իր պալիտրան շատ մեծ է, այսինքն կարող է սիրուն գեղանկար անի, կարող է գրաֆիկա անի, կարող է սցենոգրաֆիա անի ու այդ ամենից հետ շատ համեստ է։ Թեպետ սուպերհերոսների շարքը դեռ ամբողջովին ավարտված չէ, բայց այս պահին Սեդրակը դադար է տվել ու աշխատում է դետալային քաղաքաշարքի վրա։